coşkunluk veya kutsuka dağılacak. Bazı kısımları yola aşırı gözlerinden bir yeri kubu nakarsın. Orada bir yara bırakırım. Այս իշխանություն ինձ տվել է երկրորդ բնակարան, մեկ սենյակամուս բնակարան, առանց բուտ, առանց պատ բնակարան։ Ես պատոդի պետ կայցել եմ, չեմ կարող կարձել։ Երկու ամիս գտնվելով ոչ ազատության մեջ, մեղադրով դատապարտների ու քննիչների կողմից, ապօրենի դաժե կարող եմ ասել ինձ շինծու գործարքներով, ու ուզեմ մեր դատախազին հարցնել, դու երբեմից եղել եք երաբերվելու։ Եղել եք, չասեք մենակ, որ չեն կարողանում գնալ, որտեղ չեն կարողանում այդ տեսարանը տեսնել։ Եղել է, դուք երեխան եք ունեք, ունեք երեխան եք, հա, իսկ այլան ոտը զգացել եք, դուք երբ եք, որ երեխայի երիկ չիտաս պետությանը, որ գնա ծառայի գա, սպասես, որ պետք է վերադառնա ու հայրենիքը դավաճանի ու մանգաս մորգելու։ Ու այլան հոտը, որ մեկենան, որ սպայկայի ֆուրը բացես, որ երեխուն դին գտնես։ Պատկերացում կասում եք դրա մասին, թե վերցնում եք ես քրեական ունես գիրկը, մենակ դուք սրանից եք օդ քաշում։ Չէ, իսկ ես երաբերում իմ տղայի սխալը պատճելուց իր հոտն է մարում։ Չէ, ես որ դուք էլ ճակատագրին աշխատնակ։ Իսկ իմ պայքարը արդար է։ 5000 տղա են սպանել ես երկրում։ Ու դեռ ինչ 5000 արդեն շատ է։ Ու դեռ մինչև առայսօր ոչ մեկ պատասխան չի տվել։ Հարգելի դատախազ, որևիցե մեկ անգամ որպես մեղադրող մարդ, դու ինքդ քեզ հարց ես տվել, բա ով է դավաճանը, որ ես երկրում